Եվ այս բանի համար ամեն ջանք թափելով ձեր հավատը հարստացրեք առաքինությամբ, առաքինությունը գիտությամբ։ Երկրորդ Պետրոս, գլուխ առաջին, 5-րդ խոսք։ Տիրոջ զավակների համար մեծ դժվարությունը կայանում է նրանում, որ անգամ գտնելով ճիշտ ուղին և դրանով իսկ հրաժարվելով գայթակությունից, նրանք բավարար չափով վճռական չեն գործում։ Շատերը փորձչին ասում են, այս անգամ ես որոշել եմ չենթարկվել։ Այսպիսով նրանք իրենց մտքում բաց են պահում բարենպաստ հնարավորություն, որից օգտվելով փորձիչը կարող է վերադառնալ։ Այս դեպքում ճիշտ է մեր տիրոջ վարվելակերպը։ Մենք պետք է ընդմիշտ մերժենք փորձիչին։ Մենք պետք է այնպես անվարան լինենք, որպեսզի հակառակորդը անգամ չմտածի, որ արժե նորից մոտենալ մեզ այդ կողմից։ Հեռացիր ինձանից, Սատանա, ես կերկրպագեմ և կծառայեմ միայն իմ Աստծուն։